ասեմ, որ իրենք իսկապես աշխատում էին դրա վրա, որ դե լավ երկու ամիս կդիմանան Արցախսեն, դե լավ 4 ամիս, դե լավ 6 ամիս, պարզա որ սա պրոյեկտներ Ալիևի եւ Նիկոլի իրանք արևմուտքի քաղաքում։ Եվ այ չեն կատաղել։ Կատաղել են, որ իսկ մարդիկ չեն հանձնում։ Ուրեմն ինչ պիտի անենք, սիրելի արցախցիներ, ուրեմն պիտի բարդակ ստեղծեն Արցախում։ Քաոս, քաոս ստեղծեն Արցախում։ Քաղաքացիական բախումներ։ Սիրելի նախկին նախագահներ, Ռուբեն Վարդանյան, չգիտեմ մյուսը, Վարդյան առաջ, Ռոպե առաջ այդ տականքից ազատվեք։ Դուք միշտ ասում եք, որ տեղի կունենա սահմանադրական ճգնաժամ, երբ որ հարցը դրված է ոչնչացման հարց, այսինքն դուք կանգնած եք մեռնելու եզրին, ի՞նչ է։ Ի՞նչ է սահմանադրական։ Կներեք, քելի, այս կներեք, շատ կոպիտ համեմատություն պիտի բերեմ, ոնց որ ասենք մեռնողը վերջի շնչում ասի մի հատ կազմեցիչկաս բերեք քսվեմ։ Դուք հասկանում եք ինչի մասին եք խոսում։ Սա նույն բանն է, որ մեռնողը ասի մի հատ կազմեցիչկաս բերեք ռումյանա քսվեմ։ Եվ Արցախստեն, նույնը վերաբերում է նաև Հայաստանի ընդդիմությանը։ Ինչ սահմանադրական ճանապարհ, Նիկոլ Փաշինյանը տրորելա սահմանությունը։ Հիմա ամփոփելով վերադառնում եմ Երևանի ավականու ընտրությանը։ Ես չգիտեմ, քանի քաղաքական ուժ ամասնակցում, երևի նայրան կասի, 10 քանի, չէ՞, ոնց որ 14, ուրեմն այն քաղաքական միավորը, որը կսկսի խոսալ կանալիզացիայի տրուբայից, չգիտեմ, ճոպանուղուց, վերելակներից եւ այլն, ուրեմն այդ քաղաքական ուժին, ինչ ասեմ, վռնդեք ձեր բակերից, նրանք բոլորը Նիկոլ են, նրանք բոլորը Նիկոլի տարբեր ձվերն են, դրված տարբեր զամբյուղների վեր։ Հայաստանի ժողովրդի երևաստների վատ եք ճանաչում, իր խնդիրը իր բակն ու իր ցավն է, բա ոչ չէ, Արցախի իր խնդիրը կապված կանչեցին, դիտիկի թքած ունեի։ Դիկին Թոմասյան, ձեր բակում դուք եք չէ ապրում։ Հա, ես եմ, մեր բակում էլ ես եմ ապրում, մեր բակում իմ նման 5 հոգի կա, մեկդ մտավ Աբովյան փողոց, մեր բակ, եւ խոսեց կանալիզացիայից, ճոպանուղուց, Տիկին Թանդիրյան, կամ չգիտեմ Հայկ Մարության, կամ ես չգիտեմ մեկը Մարությանի մասին ինչ ունեմ։ Հա, ես չգիտեմ, Պարկերևա Սպիտակի խավորը, դե նա բերեց, նա լեգիտիմացրեց այս ապելությունը, դե յուրը բերեց ինքը, մեկը մտավ Աբովյան փողոց եւ խոսեց, չգիտեմ, կանալիզացիայից, տրուբայից, ճոպանուղուց եւ տաքսիներից, ես չգիտեմ ինչից, իմացեք, ես ձեր միտինգը հարամ եմ անելու։ Ես ձեր միտինգը վերածելու եմ, կազմականդելու եմ։ Այսօր մենք կանգնած ենք լինելության շեմին։ Այսօր կամ դուք այս ընտրությունը վերածում եք իշխանապողության process-ի, կամ դուք դառնում եք այն carte blanche-ը, կամ այն քարը, որի վրա Նիկոլը կանգնելով ասել է, բա ինչ եք ուզում, 1.5 միլիոն մարդ ապրում Երևանում, բայց պիտի բոլոր հարցերին սոված մեռնող թոշակառու հարցին էլ անդրադառնան, այն որ մեր փողոցը 11 անգամ թալանչին, բայց թալանչու մասին չխոսեն, դե գիզորաբա 11 անգամ ինչ ես ուզում, քանդում ես այդ փողոցը, թալանչը, բայց թալանը, բա այսօ իդեպ իմիջայլոտ, երբ որ ես երբ որ ես BBC-ում էի, ես էլ ասեմ, էլի, այնտեղ ինչ որ տենց սորոսական ծրագրեր էին ներկայացնում, այնտեղ IT ժամանակ BBC, այնտեղ մեզ ներկայացնում էին այդ սորոսական ծրագրերը, Խաչիկ Նայար, այնտեղ ասացին, ամենաակնառու բանը պետք է արվի ասֆալտ, ասֆալտ, որտիսի վիզուալ, տեսնեն, այսինքն վիզուալ, որտեղ դե տեսնում եք, չէ՞, լսել եք, չէ՞, ասենք ձեր հայրենակիցներից է, շատերն ասում են, դե ի՞նչ եք ուզում, տեսնում եք, նախկինի վաղ մեր գյուղի, ասենք ակումբի կլուբի դեմը քարը, հիմա ասֆալտա, դա ուրեմն բոլոր գլոբալիստ բիժվածքների, բոլորի այդ իշխանազավթման պլան, այսինքն վիզուալ, որ աչքը տեսնի, էժան վիզուալ ասֆալտ, ընդհանրապես, այո, ընդհանրապես, այնտեղ այդ ինչա բիտում էլ գրեթե չկա, որ նայեք, ամեն տարի քանդում են նույն ասֆալտը անում են, բայց վիզուալ այդ ազդակները տարբեր միաբջիջների ուղեղում գնում է, որ տենում ես, նախկինները ասֆալտը լափում էին, սրանք ասֆալտը չեն լափում, սրանք ձեր կյանքն են լափում, սրանք ձեր երեխաների կյանքն են լափում, նախկինները եթե գոնե ասֆալտ էին լափում, սրանք լափում են ձեր երեխաների կյանքը, սրանք լափում են մեր հայրենիքը, սրանք խմում են ձեր երեխաների արյունը, հիմա դուք որոշեք, ավելի լավ է մի քիչ ասֆալտը լափեին, քան ձեր մինուճար զավակի կյանքը լափեին։ Հասկացա։ Դեսեք, հիմա արցախցիները գրում են, այնտեղ պիտի, չգիտեմ, ճիշտ է, բոլոր առումով ճիշտ է։ Ես ուզում եմ այնուամենայնիվ ավարտեմ ասածս։ Դուք
կեցեք, դիմացել եք 2 ամիս, 4 ամիս, 8 ամիս, որ մեկացինը տեսա, որ դիմանում եք, ինքը հասկացել է, ինչ պիտի անի, միայն բարդամ, քաոս, եւ Երևանից իրենք այդ ուղղությամբ աշխատում են, թույլ չտա, սիրելի արցախցիներ, արդեն առաջ այդ տականքից ձևը գտեք, ազատվեք, արցախցիներ, դուք 2-3 անգամ սարսափելի բան եք վերել ձեր գլխին, նախ, երբ որ այս տականքն եկա ողջունեցիք, Եվ երկրորդ, երբ որ ես ձեր տականքին դուք ընտրեցիք եւ հանդուրժում եք իրեն։ Հիմա ժամերի հարց է, չնայեք ոչ մի բան։ Օրեր չունեք դուք այլևս։ Ամեն օր Ալիևը կարող է Ստեփանակերտի իրականացնի հակահարձակական օպերացիա։ Այս հատվածը իր իշխանությամբ դավաճանել է ձեզ։ Հետևաբար, եթե կա մի փրկողակ, ամեն օր դա եմ ասում։ Դա Ռուսաստանի Դաշնությունը ելնելով իր շահերից, ոչ մեկը չմտածի մեր ձեր սիրուն աչքերի համար։ Ուրեմն ձևը ճանապարհը գտեք, ես գիտեմ, խոսում են, ասում եք, փորձում եք, ուրիշ ճանապարհներ գտեք, փորձեք, մի փոքր շանս տվեք իրենց, որպեսզի դուք փրկվեք, որտեղ ձեր փրկությամբ է նաև պայմանավորված մեր փրկությունը, որ ասում եք ինչ պիտի արվի, ձեր գոնե արդվազը այս պահին այդ բարդակի հարցը լուծեք, այդ քաոսի, քաոսի գլխին կանգնած է ձեր վիժվածքը, ուրեմն այդ վիժվածքի հարցը պիտի լուծել եւ ճանապարհը դեպի Ռուսաստան, եւ եթե մեկը, մի հատ գարշանք, հին ազատական կլինի, նոր բոմս կլինի, չգիտեմ, ասի մեր ինքնիշխան անասունն են, մեր ոչնչացման հարցն է դրած, Արցախի ժողովրդի ոչնչացման հարցն է դրված, չկա ճանապարհ, այդ մի ելնա, այդ մի ճանապարհնա, կամ կփրկի ռուսը, չգիտեմ, իզորիա թե չէ, բայց հետա պիտի փորձեն, որովհետև այդ ճանապարհ չկա, այսօր հենց հիմա այսօր հավաքվում եք, ի՞նչ անեմ, այդ սրիկայի հարցը լուծենք, Ես հույս ունեմ, որ դրա համար կավարտվի։ Դու բանը ասում ես, այդ սրիկան պիտի մնա, չի տեսակ որ այդ սրիկա, ճիշտ էր ասում Ռոբերտ Քոչարյան, տակակ է ինչա, ծնունդի հարցը պիտի այս ժամանակ էլ ասեն, դու սահմանադրական չգիտեմ ինչ չէ, ինչ չէ սահմանադրություն։ Այսքանը շնորհակալություն, չգիտեմ ինչ օրեր ենք ապրում, մնացեք մեզ հետ։ Ծանր շատ։